Դեկտեմբերի 12-ին Քանաքեր Զեյթունի վարչական տարածքում դանակահարություն էր կատարվել։ Դեպքն իր նախապատմությունն ունի։ Ամեն ինչ սկսվել էր նրանից, որ նախորդ օրը դեկտեմբերի 11-ի երեկոյան Սարյան փողոցում մի երիտասարդ մի աղջկա էր մոտեցել։ Ծանոթացել էին, զրուցել, պարզվել էր աղջիկը Արմավիրի Լուկաշին գյուղից է։ Վիճել է ծնողների հետ, հեռացել տնից։ Երիտասարդը որոշել էր իր մեքենայով աղջկան Լուկաշին տանել։ Սակայն ճանապարհին աղջկա ինքնազգացողությունը վատացել էր, ինչպես ինքն էր ասում, թե մտափոխվել էին, Երևան էին վերադարձել, գիշերն անցկացրել Դավիթ Անախտի փողոցում գործող հյուրանոցում, և երբ առավոտյան երիտասարդը ցանկացել էր նրա հետ սեռական հարաբերություններ ունենալ, աղջիկը դանակահարել էր։ Օգնության ձայներ լսելով հյուրանոցում ծառայությունն արդեն ավարտած ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության ծառայողներ շտապել հյուրանոցային համար, վնասազերծել դանակահարողին, հյուրանոցի աշխատակիցների հետ մեկուսացրել և ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին զանգելուց հետո հյուրանոց եկած տուժողի ընկերոջ հետ վիրավորին հիվանդանոց հասցրել։ Քիչ անց ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնում ահազանգ ստացվեց նաև Արամյանց բժշկական կենտրոնից։ Ախտորոշման համաձայն երիտասարդը կրծքավանդակի առաջնային ձախ կեսի թափանցող և ձախ բազկի կտրած ծակած վերքերով էր հիվանդանոց տեղափոխվել։ Հրեական հետախույզները հաշված ռոպեների ընթացքում հյուրանոցից Սեդա Արաքելյանին ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին բերման ենթարկեցին։ Փորձեցին զրուցել նաև տուժողի հետ, սակայն նրա հետ խոսել հնարավոր չէր։ Վիրահատում էին։ Համարում երկուսով էին եղել։ Սեդա Արաքելյանը չէր հերքում իր արարքը, այլ ելք չունեի, ասում էր։ Գնացինք միասին հյուրանոց, հաց էր պատվիրել, որ հաց պիտի ուտեն, ես գերել եմ այդ հացը, դա այդ բռնաբարության փորձ։ Ես այդ տեղ եմ պաշտպանվել, ես դանակը վերցրեցի։ Այդ ընթացքում որ ինքս չէր նկատում, որ իրան վնասեմ, կարողանամ ես այդ ընթացքում հագնված նորմալ այդտեղից դուրս գամ։ Իրականում ինչն ինչպես է եղել քննությամբ կպարզվի, բժիշկները հիվանդի վիճակը գնահատում են կայուն ծանր։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է,